Մտա հոգիս չի, որ խորհրդարանական կներես, որ խորհրդարանական ընդդիմությունից ներկայացվածություն չկա խորհրդում, հրաժարվել են, այսպես ասած, բոյկոտել են աշխատանքը։ Գիտեք, մեր ցանկությունն էր, որ լիներ, եւ իմ շատ անկեղծ, ես ինքս գնացել եմ, հանդիպել եմ խորհրդարանական խմբակցություններից մեկի հետ, իրենք նույնիսկ այդ հանդիպումը շատ դժվարությամբ համաձայնվեցին, ես կուզեի, որ լիներ կառուցողական քննարկում, նույնիսկ եթե շատ այլ հարցերում մենք ունենք տարակարծություններ, նույնիսկ եթե իրենք համարում են, որ այլ պատճառներով չարժի որևէ այլ գործընթացի մասնակցել, կլինի դա նախագահի ընտրություն, թե որևէ այլ հարց, ես կարծում եի, որ գոնե սահմանադրության հարցում մենք կարողանանք մի սեղանի շուրջ նստել և իրար հետ խելխելքի տալ և գտնել լուծումներ, բայց իրենց այստեղ ներկա չռնելը դա իրենց իրավունքն է, և ես հարգում եմ այդ իրավունքը, և այդ իմաստով ես հույս ունեմ, որ նույնիսկ եթե իրենք չեն մասնակցում խորհրդի աշխատանքներին, իրենք ուշի ուշով հետևում են գործընթացներին և հասարակությունը կլսի նաև իրենց ձայնը, թե ինչպես այս կամ այն հարցը պետք է լուծվի։ Ես անձամբ խոստանում եմ, որ նույնիսկ եթե իրենք մեզ առաջարկություններ չուղարկեն, մեզ հետ որևէ շփում չունենան, ես հետևելու եմ մամուլին, հետևելու եմ իրենց ամեն պատգամավորի, ամեն ներկայացուցչի ելույթներին, որպեսզի իրենց իմաստնությունից էլ ինչ որ հատվածներ հայտնվեն այս սահմանադրության մեջ։ Ես հանդիպել եմ շատ, առաջ նոր էի նշանակվել նախարար, հենց առաջին իսկ հանդիպումներս վերաբերվում էր սահմանադրական այս գործընթացը սկսելուն, անկեղծ ասեմ, իրենց մոտ օրինակ կար պատճառ, որ մինչև այսինչ մարդիկ չլինեն ազատության մեջ, մենք չենք մասնակցի, և ինձ համար օրինակ տարօրինակ է, բայց այդ մարդիկ հիմա ազատության մեջ են, կապ չունի գործընթաց ինչպես է եղել, բայց իրենք միևնույն է մասնակից չեն, հիմա իմ ընկալումը այսպիսին էր, և ես ունիս չեմ ուզում ասել, թե որ կուսակցություններ, որ դաշինքներ կամ որ պատգամավորներ այդպես ասում, իմ մոտ տպավորությունը այսպիսին է, մինչև դուք չլինեք մեզ համար ընդունելի իշխանություն, մենք ձեզ հետ չենք անելու սահմանադրական բարեփոխումներ, բայց ես չգիտեմ, երբևէ լինում է աշխարհում այդպիսի ընդդիմություն, որի համար իշխանությունը այնքան ընդունելի լինի, որ իրենք նստեն մի սեղանի շուրջ և անեն սահմանադրության բարեփոխումներ, ճիշտ հակառակը, կարծում եմ պետք է մի կողմ դնել մյուս հարցերով բոլոր անհամաձայնությունները և այս ղեր կարևոր հարցով փորձել միասին աշխատել։ Պարոն Անդրեասյանը, Արմեն Սարգսյանը հարցրել, երբ որ պատերազմից հետո հարցազրույց էր տվել, նշել էր, որ ի տարբերություն Հայաստանի Սահմանադրության, Իտալիայի նախագահ, օրինակ, լիազորություն ունի, որ կարողանա լուծարել խորհրդարանը, և այսինքն Սերջո Մատարելյան այդպիսի հնարավորություն ուներ, և նշում էր, որ այդպիսի լիազորություն չունի Հայաստանի նախագահ, հնարավոր է, որ այդպիսի լիազորություն մտցվի սահմանադրության մեջ։ Ես այդ իմաստով կարծում եմ, որ նախագահը շտապեց, եթե դա էր իր պատճառը հրաժարականի, որ չուներ որոշակի լիազորություններ։ Չէ, այդ առությունը կապը չեմ, ասում եմ, ավելի շուտ հարցազրույց։ Այո, եւ բայց ինքը նաեւ նշել էր, որ որոշակի լիազորություններից ավելի խնդիր կա, ինչի՞ ասում շտապեց, որովհետեւ հենց այս խորհուրդը եւ հենց այս գործընթացը պետք է լուծեր այդ խնդիրները, եւ ես կարծում եմ, որ մենք հաստատ ունենալու ենք որոշակի քննարկումներ, դրանք լինելու են բաց, դուք տեսնելու եք, օրինակ, մարտիկ առաջարկելն եկեք այս լիազորություն տանք նախագահին, ինչպես Իտալիայում է, հետո լսելու եք դրա հակառակ կարծիքները, ինչի չտանք, ինչն է դրա պրոբլեմը, վերցնել, ասել, գիտեք, Իտալիայում մի բան էսպես է, ու դա լավ է աշխատել, նույնը մենք անենք, էսպես են կարել, որ հասել ենք այս վիճակի, վերցրել ենք մենք Ֆրանսիայի օրինակը, հետո մեր մոտ դա չի աշխատել, մենք Գերմանիայի օրինակը, հետո դա մեր մոտ չի աշխատել, մենք պետք է միասին նայենք, հա, աշխարհի փորձ ուսումնասիրենք, բայց նաև տեսնենք Հայաստանի համար այսօրվա մեր համանացյան պարագայում դա ընդունելի մոդել է, թե չէ։ Տարբեր պատճառներ կան, Օրինակ դուք երբևէ ունեցել եք դատական վեճ Հայաստանում։ Եթե նույնիսկ դուք չեք սկսում այդ դատական վեճին, ինչ որ մեկը ձեզ դատի է տալիս, դուք պետք է անցնեք մի հատ առաջին ատյանով, հետո մի հատ վերաքնիչով, հետո գնաք վճռաբեք, հետո արդեն ձեզ կարող են տանել նաև այդ գործը սահմանադրի մեջ, որ ուզած չուզած, նույնիսկ եթե անհիմն են ձեր դեմ հայցերը, դուք գերի եք ընկնում այդ անվերջանալի դատական պրոցեսներին։ Կա նույնը հակառակ դրամաբանությամբ, ձեր իրավունքը կոպիտ ոտնահարվել է, դուք ուզում եք վերականգնեք, էլի այդ բոլոր 4 ատյաններով դուք անցնում եք ու չեք կարողանում հասնել, որտեւ միշտ մյուս կողմը կարողանում է դա վիճարկել։ Այսինքն մենք ունենք դատական պաշտպանության անարդյունավետության լուրջ հարց մեր երկրում, էլ չեմ խոսում, թե ինչպիսին են այդ դատարանները։ Սա է։
պատասխանը։ Հենց դրանից է նաև, որովհետև մենք ստեղծել ենք շատ-շատ ատյաններ, մեկ-մեկ երբեմն անիմաստ է որոշ ատյանները այդ կոնկրետ դեպքերով, օրինակ քրեական գործերով կարող է պետք է լինի 3 ատյան, բայց ասենք կարող է քաղաքացիական գործերով ճիշտ է ունենալ 2 ատյան, եւ այդ տեսակ բաժանում չկա, մենք պահում ենք շատ ավելի շատ դատարաններ, քան պետք է, հետեւաբար դատավորների քանակը չենք ավելացնում, իրենց արժանապատիվ աշխատավարձը չենք ավելացնում եւ այդ տարածականության մեջ կորցնում ենք արդարությունը իրականում։ Արդարադատության այս խճճված համակարգը չի տալիս արդարություն, եւ ես վստահ եմ, որ գոնե պետք է քննարկվեն այս հարցերը, եթե ոչ մեկ ինձ հետ չհամաձայնվի եւ այս հարցերը մնան օդում, ուրեմն չենք փոխի համանդրության այս կետերը։ Պարոն Անդրեասյան, մինչեւ պատերազմը մեկ հանձնաժողով էլ էր գործում, որը կարծես թե արդեն վերջնակետին էր, հա, ասել հայեցակարգը պիտի ներկայացներ վարչապետին եւ այլն, ինչը խանգարեց, որ նույն կետից շարունակեիք եւ ոչ թե նոր խորհուրդ ձևավորեիք։ Սա իմ նախաձեռնությունն էր, որպեսզի նոր ֆորմատով նաև աշխատենք։ Ես հետևում էի, երբ որ այն ժամանակ որևէ առնչություն չունի, շատ հարգված մարդիկ էին այնտեղ, եւ հիմա էլ համարյա շատերը նույն մարդիկ են հայտնվել նաև մեր նոր խորհրդում, հնարավոր է նաև հանձնաժողովի կազմում լինեն նախկին հանձնաժողովից անդամներ, բայց ես ինքս, որ հետևում էի, տեսնում էի, որ քաղաքական գործընթացը եւ մասնագիտական աշխատանքը իրար սերտաճած էին, եւ ես նկատում էի, որ դրա պատճառով նաև ձգձգումները կամ կոնսենսուսի չգալը կամ որոշումներ չկայացնելը նաև իմ կարծիքով դրանից էր պայմանավորված։ Ճիշտ է, շատերը հասկացան, որ այդ հանձնաժողովը արդյունքներ վերջնական չտվեց, որովհետև եղավ կովիդը, պատերազմը եւ այլն, բայց նաև իմ կարծիքով այդ ձգձգումները տեղի ունեցան աշխատանքներում այդ ֆորմատային պատճառով, որ քաղաքական եւ մասնագիտական թևերը իրարից ճիշտ բաժանված չէին։ Դրա համար ես նախաձեռնեցի, երկար քննարկեցինք եւ նաեւ դուք կտեսնեիք, տեսնեիք ամեն փոքր հարցի վերաբերյալ ինչքան դժվար էր մի որոշում կայացնելը, չգիտեմ որքանով եք հետևել։ Դուք պատկերացնում եք, երբ որ այդ քաղաքականն ու մասնագիտականն իրար ես խառնում, դրան էլ ավելացնում ես ոչ թե հեշտ հարց, տեխնիկական հարց, այլ դնում ես գլոբալ մի հատ լուրջ հարց, նախագահային ինչ լիազորություն տաս թե չտաս, դա դառնում է մի անկառավարելի հաճախ գործընթաց։ Դրա համար փորձենք այս ճանապարհով ավելի արդյունավետ լինել եւ հուսամ ամիսների ընթացքում գոնե ունենանք հայեցակարգը։ Եվ վերջին, եթե կարելի։ Հա, քանի որ վեթինգից էլ դուք խոսեցիք, մենք հիմնականում կարծես թե կենտրոնանում ենք դատավորների վրա, բայց հստակա որ խնդիրը գալիս է քննիչներից ու դատախազներից շատ անգամ։ Դատախազների ու քննիչների փոփոխելիությունը շատ հարցերում ոչ համանդրական կարգավորումների խնդիրներ են։ Ես խոսում եմ միշտ ամեն անգամ դատավորների մասին, դատական համակարգի մասին, երբ խոսում եմ համանդրության մասին, որովհետև այս հարցերը այնքան հստակ են համանդրության մեջ ամրագրված, որ մենք օրենսդրությամբ հաճախ չեն կարողանում հարցեր փոխել։ Քննիչների օրինակ փոփոխելիությունը համանդրական հարց չի, դրա համար այս կոնտեքստում մենք չենք խոսում։